Բարև ձեզ, եթերում օրվա ամփոփումն է, ձեզ հետ է Արփինե Նավասարդյանը։ 19:00 դրությամբ առանձնացրել ենք հետևյալ լուրերը։ Այսօր լրանում է Ստեփանակերտում տեղի ունեցած ողբերգական պայթյունի երկրորդ տարելիցը 2023-ի սեպտեմբերի 25-ին Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայից օրեր անց Ստեփանակերտ-Ասկերան ճանապարհին տեղակայված բենզինի պահեստում տեղի ունեցած պայթյունը 219 հոգու կյանք խլեց, շուրջ 300 հոգի վիրավորում ստացավ։ Պայթյունից 2 տարի անց 22 հոգի անհետ կորածը համարվում, մինչ օրս գործով որևէ մեղադրյալ չկա։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ քրեական վարույթի նախաքննությունը գտնվում է ակտիվ փուլում, մասնավորապես քննություն է տարվում պայթյունի պատճառների բացահայտման ուղղությամբ։ Նշանակվել է դատահարդեհատեխնիկական եւ դատապայթյունատեխնիկական համալիր փորձաքննություն, որի եզրակացությունը դեռևս չի ստացվել։ Քննության ներկայիս փուլում դեռևս որևէ անձ մեղադրյալի դատավարական կարգավիճակ չունի։ Զոհերի հարազատները պետական կառույցներից ստացած բազմաթիվ մերժումներից հետո գարնանը դարձյալ խնդրում էին կառավարությանն ու խորհրդարանին անդրադառնալ իրենց խնդիրներին։ Մերձավանում տեղի ունեցած սահմռկեցուցիչ կրակոցներից հետո հիվանդանոց տեղափոխված Արծրուն Գալստյանը գիտակցության է եկել, քննիչը նրան հարցաքննել է։ Այս մասին հայտնում են քննչական կոմիտեից։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Սեպտեմբերի 23-ին ժամը 23:52-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հազանգ է ստացվել, որ Արմավիրի մարզի Մերձավան բնակավայրի Երևանյան խճուղում կրակոցներ են հնչել։ Կա 2 զոհ, 1 վիրավոր։ Մահացածներից մեկը համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանն է, սպանված երկրորդ անձը ոստիկան է, ներքին գործերի նախարարության ոստիկանության Արարատի քրեական ոստիկանության աշխատակից Կարեն Աբրահամյանը։ Վերջինս սպանության պահին ծառայության մեջ չի եղել։ Նա Վալոդիա Գրիգորյանի ընկերն է։ Դեպքը տեղի է ունեցել Վալոդիա Գրիգորյանի հենց տան դիմաց։ Կրակոցների հետևանքով եւս 1 անձ վիրավորվել է, Արծրուն Գալստյանը։ Սպանության վայրում տեսախցիկներ կան, որոնք Սարգսյանի խոսքով առգրավվել են։ Այս պահին տեղի է ունենում Վալոդիա Գրիգորյանի հոգեհանգստի արարողությունը։ Վալոդիա Գրիգորյանի սպանությունը քաղաքական պատվեր չէ, կպարզվի մեղավորները պատասխան կտան, Վալոդիա Գրիգորյանը մեր լավ ընկերն էր։ Այս մասին կառավարության այսօրվա նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում ասաց Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանը։ Ճշտող հարցին դեռ չի պարզվել դեպքի հանգամանքները։ Ինչ գիտի, որ քաղաքական պատվեր չէ, նա եւս մեկ անգամ ասաց, որ քաղաքական չէ։ Ինչ վերաբերում է իրեն պատասխանատու զգում է, նա ասաց. այո, իհարկե, նման բաներ բոլոր երկրներում լինում են։ Վահրամ Խաչատրյանը հրաժարվեց նաեւ այլ մանրամասներ հայտնելուց։ Նա հավելեց, որ դեռ առիթ կլինի շփվելու լրագրողների հետ, իսկ մյուս հարցերը, այդ թվում հրաժարական կտա թե ոչ, Պաշտոնյան նախընտրեց անպատասխան թողնել։ Կառավարությունն այսօրվա նիստին հաստատեց 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Ըստ այդմ գործադիրը նախատեսում է հաջորդ տարի պաշտպանական բյուջեն կրճատել շուրջ 15.2%-ով։ Նախագծով պաշտպանության նախարարությանը 2026-ին 563 միլիարդ դրամ կհատկացվի, մոտ 1.5 միլիարդ դոլար։ Այս տարվա համեմատ ռազմական ծախսերը կկրճատվեն մոտ 265 միլիոն դոլարով։ Չնայած պաշտպանական ծախսերի շեշտակի նվազեցմանը, ընդհանուր պետական բյուջեն հաջորդ տարի ավելի քան 5%-ով ավելին է։ Կառավարությունը նախատեսում է հաջորդ տարի 3 տրիլիոն 628 միլիարդ դրամ ծախսել կամ մոտ 9.5 միլիարդ դոլար։ Ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանի ներկայացմամբ բյուջեի նախագծով տնտեսական աճը կազմելու է 5.4%։ Պետական բյուջեի եկամուտները նախատեսվում են 3 տրիլիոն 91 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները 2 տրիլիոն 972 միլիարդ դրամ։ Պետական բյուջեի պակասուրդը նախատեսվում է 537 միլիարդ դրամ, այսինքն հնայի 4.5%-ը 2025 թվականի 5.5%-ի դիմաց։ Միջնաժամկետում նվազելով մինչև պարտքի բեռը կայուն պահող 2.8% մակարդակի։ Արդյունքում կառավարության պարտք հնացուցանիշը 2026 թվականի վերջում կանխատեսվում է 53.5%, ներկայացրեց նախարար Հովհաննիսյանը։ Նախագիծն առաջիկայում կուղարկվի խորհրդարան, առավել մանրամասն յուրաքանչյուր ոլորտի վերաբերյալ քննարկումները շարունակելու։ Արարատ Միրզոյանը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քլիչից նվեր է ստացել։ Այս մասին տեղեկացնում է ԹԹ-ը հղումանելով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով Արարատ Միրզոյանի ներկայացրած հանրային պաշտոն զբաղեցնող անձի կամ հանրային ծառայողների նվերների հաշվառման ձևաթղթին։ Ըստ փաստաթղթի Սերդար Քլիչը Արարատ Միրզոյանին նվիրել է 73473 դրամ արժողությամբ զարդանախշերով ապակե թաս։ Նվերը Միրզոյանը ստացել է սեպտեմբերի 12-ին
ՀԼՉ սեպտեմբերի 12-ին ժամանել էր Հայաստան, նրան ընդունել էին արտաքին գործերի նախարարությունում։ 2021-ին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի մեկնարկից ի վեր թուրք գործիչն առաջին անգամ էր Երևանում։ Անկարայի բանագնացն առավոտյան Հայաստան էր ժամանել հայ-թուրքական սահմանի Մարգարայի անցակետով, որտեղ նրան դիմավորել էր Երևանի բանագնաց Ռուբեն Ռուբինյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը համաշխարհային ատոմային շաբաթ խորագրով համաժողովի տաղավարներից մեկում ոչ պաշտոնական հանդիպում է ունեցել միջոցառմանը մասնակցող օտարերկրյա պատվիրակությունների ղեկավարների, այդ թվում Նիկոլ Փաշինյանի հետ։ Զրույցի տեսանյութը հրապարակվել է Կրեմլի տելեգրամյան ալիքը։ Ըստ տեսանյութի հանդիպմանը ներկա է նաև ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Փաշինյանից բացի միջոցառմանը մասնակցող օտարերկրյա ղեկավարների թվում են Բելարուսի, Եթովպիայի առաջնորդները։ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով Ռուսաստան է ժամանել այսօր։ Նախատեսվում է Փաշինյանի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը, հայտնել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկովը հայ-ադրբեջանական հարցով պարբերաբար խորհրդակցում է Թուրքիայի հետախուզության ղեկավար Իբրահիմ Քալանի եւ արտաքին գործերի նախարար Հաքամ Ֆիդանի հետ։ Նրանց հետ քննարկվում են նաև Ուկրաինայի հետ կապված հարցեր։ Տվյալ պաշտոնյաների հետ շփումը տեղի են ունենում Անկարայում ԱՄՆ դեսպան Թոմ Բարաքի միջոցով։ Այս մասին Ուիտկովը գրել է X-ի իր էջում։ Նա երկու թուրք պաշտոնյաներին էլ կարևոր մարդիկ է անվանել տարածաշրջանային գործընթացները քննարկելու համար։ Հիշեցնենք, որ ավելի վաղ էլ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքամ Ֆիդանն էր հայտարարել, որ Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության պայմանագիրը կստորագրվի հաջորդ տարվա առաջին կեսին։ Պաշտոնական Երևանն այդ հայտարարությունը չի հաստատել։ Նիկոլ Փաշինյանն այսօր շնորհավորական ուղերձ է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեին ծննդյան օրվա առթիվ։ Տեղեկությունը հայտնում է Նիկոլ Փաշինյանի մամուլի ծառայությունը։ Վստահ եմ, որ ձեր փորձառու առաջնորդությամբ Վրաստանը շարունակելու է հաստատուն քայլերով առաջ ընթանալ, արձանագրելով կայուն զարգացում բոլոր ոլորտներում։ Իր ուղերձում նշել է Փաշինյանը։ Նա ընդգծել է վրացի պաշտոնակցի կարևոր ներդրումը Հայաստան-Վրաստան ռազմավարական գործընկերային հարաբերությունների առավել խորացման եւ առկա ներուժի շարունակական իրացման հարցում։ Փաշինյանը վրացի գործընկերոջը մաղթել է առողջություն եւ ամենայն բարիք։ Այսօր սեպտեմբերի 25-ին ավտովթար է տեղի ունեցել Երևանում ժամը 11:30-ի սահմաններում Ավան վարչական շրջանում Բաբաջանյան փողոցում բախվել են Արարատի մարզի բնակիչ 22-ամյա Սամվել Զ-ի վարած Մերսեդես Մակնիշի եւ Կոտայքի մարզի բնակիչ 61-ամյա Համայակ B-ի վարած Օպել Մակնիշի ավտոմեքենաները։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բախման հետևանքով Մերսեդեսը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարին, ապա երկաթբետոնե էլեկտրասյանը։ Մերսեդեսի վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Վթարի փաստով քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, ըստ նախնական տեղեկությունների վթարի մեղավորը եղել է Օպելի վարորդը, ով ոչ միայն վթարային իրավիճակ է ստեղծել վարորդի համար, այլև դարձել է վթարի պատճառ, սակայն նա չի ընդունում իր մեղավորությունը։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ մինչև պարեկների ժամանումը Մերսեդեսի վարորդի ընկերները ժամանում են դեպքի վայր ու ավտոմեքենայի վրայից հանում են հետևի համարանիչները, պատճառաբանելով, թե ուզում են մեքենան սարքել ու վաճառել։ Համարները պետք չի երևա, որ մարդիկ չիմանան, որ ավտոմեքենան խփած է։ Այսօր վրաերթ է տեղի ունեցել Լոռու մարզում ժամը 08:45-ի սահմաններում Վանաձոր քաղաքի Կարեն Դեմիրճյան փողոցում Range Rover Մակնիշի ավտոմեքենան վրաերթի է ենթարկել հետիոտն Լոռու մարզի բնակիչ 16-ամյա ՄՂ-ին։ Վարորդը փախուստի դիմել է հազանգել է շտապօգնություն եւ օպերատիվորեն ժամանած շտապօգնության բժիշկների հերթապախումբը վիրավորին նախ տեղում առաջին բուժօգնություն է ցուցաբերել, ապա տեղափոխել Վանաձոր բժշկական կենտրոն։ Դեպքի փաստով քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում է վարորդի ինքնությունը։ Կհանդիպենք վաղը, առողջ եղեք։